Դպրոցական մարզական օլիմպիադա 2025-ի շրջանակներում Ասպինդայի մունիցիպալիտետում անցկացվեց մինիֆուտբոլի առաջնություն։ Առաջնությանը մասնակցում էին Ադիգենի, Ասպինդայի, Ախալցիխեի, Բորժումիի, Ախալքալակի և Նինոծմինդայի թիմերը։ Նինոծմինդայի Ժդանովականի թիմը պայքարում գրավեց երկրորդ տեղը։ Դպրոցական մարզական օլիմպիադայի տարածաշրջանային մրցաշարն անցկացվում է երկրի ողջ տարածքում։ Ասպինձայում կայացած առաջնությանը ներկայ էին Նինոծմինդայի սպորտի և մշակույթի ծառայության ներկայացուցիչները։ Երեկ մասնակցեցինք Ախալցիխեմ դպրոցական օլիմպիադան, մինի ֆուտբոլ, այստեղ նույնպես առաջի շրջանը այստեղ էր հաղթահարեցինք, այնտեղ խաղացինք Ասպինձա թիմի հետ, կիսաեզրափակիչը հաղթեցինք, ֆինալում 3-1 պարտվեցինք Ախալցիխե թիմին։ Ես շատ գոհ եմ իմ աշակերտներից, նրանք փայլուն խաղ ցուցադրեցին, ափսոս մի փոքր մարզական բախտը մեզ չօգնեց։